Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որը 3 կնոջ Աննա Հակոբյանի հետ միասին պատվաստվել են կորոնավիրուսի դեմ, հրաժարվեց պատասխանել հարցին, թե որ պատվաստանյութով է պատվաստվել։ Ազգային ժողովում նրան պատվաստանյութի վերաբերյալ հարց տվեց ազգային ժողովի անկախ պատգամավոր Թագուհի Թովմասյանը։ Ես չեմ ասվի այն պատվաստանյութի անունը, որով պատվաստվել եմ, կարող եմ ասել, որ մեր փոխվարչապետերից մեկը պատվաստվել է AstraZeneca-ով, մյուս փոխվարչապետը կպատվաստվի Sputnik V-ով և հույս ունեմ ազգային ժողովի նախագահությունից որևէ մեկը կպատվաստվի չինական պատվաստանյութով, որը մենք ունենք։ Ես, հարգելիներս, ես ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ եթե մեր առողջապահության նախարարությունը, մեր համաճարակների կանխարգելման համապատասխան մարմինները որևէ պատվաստանյութ թույլ են տվել, որ մտնի շրջանառության մեջ, խնդրում եմ այդ դիսկուրսից դուրս գալ։ Բոլոր այդ պատվաստանյութները լավ պատվաստանյութեր են և ասում եմ, մեր փոխվարչապետերից մեկը Sputnik V-ով է պատվաստվում, մյուսը AstraZeneca-ով։ Ավելին, նրա այս հայտարարությունից հետո խորհրդարանում ուրախ տրամադրություն էր տիրում, և չնայած Նիկոլ Փաշինյանը փորձեց ամբիոնից թաքցնել, թե որ տեսակի պատվաստանյութով է պատվաստվել, սակայն հենց նրա սոցիալական ցանցի էջում հրապարակված տեսանյութից էլ պարզ է դառնում, որ վարչապետը պատվաստվել է Sputnik V տեսակի պատվաստանյութով։ Ստացվում է, նրա կադրերում ամեն ինչ երևում է, սակայն պարզապես ԱԺ ամբիոնից չցանկացավ ասել այդ մասին։